Մարտունը եւ Բուրգդը PR-ի բարեկամությունը հաղթահարելով քաղաքական եւ վարչական խոչընդոտները նոր փուլ է մտնում՝ իրական փոխայցելությունների փուլ։ Արցախայցելած ֆրանսիական պատվիրակությունը ղեկավարում էր մշակույթի հարցերով փոխքաղաքապետ Բերնար Լեոտիեն։ Մարտունում հայկական ավանդական հյուրընկալությամբ աղոհացով դիմավորեցին հյուրերին, որից հետո մշակույթի պալատի նախասրահում ֆրանսիացիները ճանոթացան Մարտունու ստեղծագործող փոքրիկների ձեռագործ աշխատանքներին։ Ֆրանսիացիները հայերենով Հայերը ֆրանսերենով ողջունեցին միմյանց։ Մարտունու քաղաքապետ Մհեր Խաչատրյանը կարևորում է ֆրանսիական պատվիրակության այցը Մարտունի և համոզված է, որ համագործակցությունը մշակույթի և սպորտի բնագավառում կարող է մեծապես ակտիվացնել երկու քաղաքների առօրյան։ Կարծում եմ լավ սկիզբ ենք դրել և հետագայում մենք կարող ենք այդ համագործակցության շրջանակներում դրա բարի պտուղները քաղել և ի նպաստ մեր երկու համայնքների այն իրականացնել։ Թեև Բուրգդը PR-ի քաղաքապետուհի ներկա չէր, նրա նամակի բովանդակությունը ներկայացրեց փոխքաղաքապետը, ով ինչպես ասում է, հուզված եւ հիացած է ջերմ ընդունելությամբ։ Il y a pas de raison d'ailleurs madame le maire m'a donné un courrier à lire. Ուրախ եմ այստեղ լինելուս համար, հիացած եմ անմիջականությամբ եւ ջերմ ընդունելությամբ, սիրեցի ձեր բնությունն ու հյուրընկալ տեսակը։ Քաղաքապետի նամակի մեջ էլ գրված է հետագա համագործակցության ամրացման մասին։ Այստեղ շատ տաղանդաշատ երեխաներ տեսանք, հուսով ենք մշակույթի եւ սպորտի միջոցով կկարողանանք սերտացնել մեր բարեկամությունը։ Մարտունու մշակույթի պալատում կայացած համատեղ համերգի շրջանակներում Մարտունու կրթօջախի սաները հյուրերին ֆրանսիական երաժշտությամբ ու ասմունքով զարմացրին։ Արդեն մի քանի տարի է, ինչ Արցախի հանրակրթական դպրոցներում ֆրանսերենը երրորդ օտար լեզու է համարվում։ Ուսուցիչների պնդմամբ Մարտունու փոքրիկները սիրում են ֆրանսերենը, ինչի մասին վկայում են իրենց վարժ ֆրանսերենն ու հանրապետական դպրոցական օլիմպիադաներում եւ ասմունքի մրցույթներում զբաղեցրած առաջին հորիզոնականները։ Երեխաների համար խոսակցականը զարգացնելու համար պետք է տարբեր շփումներ լինի օտարերկրացիների հետ, որը ցանկալի է, եւ այս նպատակով մեր հյուրերին, որոնք ունեն երեխաները շփվեն, դա ավելի կանդլայնի։ Երբ դահլիճում հնչում էին հայ-ֆրանսիական բարեկամությունը մարմնավորող Շարլ Ազնավուրի երգերը, հանդիսատեսի շարքում Ֆրանսիայի ժամանած Էնդրիկը ակտիվորեն ձայնակցում էր երգիչներին, ասում է մեծացել է այդ հնչյունների ներքո, տանը Արարատ լեռան լուսանկարն է, տատը ցեղասպանությունից փրկված հայերի ժառանգ է։ Երբեք Հայաստանում չեմ եղել, մի քանի օր առաջ իրականացրի երազանքս նկարվեցի Արարատի ֆոնին, արմատներով էր զրում ցիտատիս հայկական մշակույթը իմ մեջ կա։ Անչափ հուզված եմ լինելով իմ ապուպապերի երկրում, հիացած եմ համեղ խոհանոցով գեղեցիկ աղջիկներով գունեղ զգացողություններ ունեցա։ Բուրգդը PR-ի Սուրբ Սեսիլ Հարմոնիան նվագախմբի տնօրենը Անի Յախինյանն է, ով արդեն 18 տարի ապրում է Ֆրանսիայում։ Նվագախմբի ղեկավարը առաջին անգամ է Արցախում եւ ասում է, ուրախ է, որ ինքն էլ պետք է նպաստի բարեկամական հարաբերությունների խորացմանը։ Ես չեմ պատկերացնում, թե հայերի հետ բարեկամական կապերը ոնց կարող է կարճ լինել։ Երկու քաղաքների ներկայացուցիչները վստահ են, դեռ շատ համերգներ եւ համատեղ ծրագրեր են իրականացնելու, ինչպես Մարտունում, այնպես էլ Բուրգդը PR-ում։ Մարիամ Սարգսյան, Արտավազդ Գրիգորյան, օր։